Երևանում Միացյալ Նահանգների հաջորդ դեսպանը հնարավոր է Ջոն Հեֆերնը լինի։ Սպիտակ տունը պաշտոնապես հրապարակել է վերջինի թեկնածությունը տվյալ պաշտոնում առաջադրելու նախագահ Բարակ Օբամայի որոշումը։ Այս առնչությամբ իր վերաբերմունքը դեռ պետք է հայտնի Սենատը, իսկ համապատասխան որոշում կայացվում է լսումներից հետո։ Ջոն Հեֆերնը ներկայում ՆԱՏՕ-ի Միացյալ Նահանգների առաքելության ղեկավարի տեղակալն է։ Ամերիկյան արտաքին քաղաքականության դաշտում ավելի քան 30 տարվա աշխատանքային փորձ ունի։ Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանի պաշտոնում հաստատվելու դեպքում Ջոն Հեֆերնը փոխարինելու է Մարի Յովանովիչին, ում երամյա առաքելությունը մեր երկրում ավարտվում է այս տարվա հունիսին։ Մարի Յովանովիչը Վաշինգտոն վերադառնալուց հետո զբաղեցնելու է Հյուսիսային և Կենտրոնական Եվրոպայի հարցերով պետքարտուղարի տեղակալի օգնականի պաշտոնը։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի կողմից Հայաստանում դեսպանի պաշտոնի համար Ջոն Հեֆերնի թեկնածության առաջադրման որոշմանն արձագանքել է Հոյդա Ամերիկայի Հայդատը։ Հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը հույս է հայտնել, որ Ջոն Հեֆերնի թեկնածության հաստատման լսումների ընթացքից պարզ կդառնա, թե պատրաստ է արդյոք Հեֆերնը ստանձնել առաքելությունը, որպես հայոց ցեղասպանության խնդիրն արդարացի ու ճշմարտացի բարձրաձայնող սկզբունքային պաշտոնյա, և նպաստել հայ-ամերիկյան հարաբերությունների երկուստեք շահավետ զարգացմանը և ամրապնդմանը։ Հարկ է նկատել, որ Հեֆերնի թեկնածությունն առաջադրած ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման նախկինում, երբ դեռ սենատոր էր, սուր քննադատության էր ենթարկել ԱՄՆ-ի նախկին պետքարտուղար Կոնդոլիզա Ռայսին, Հայաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Էվանսին հետ կանչելու որոշման առնչությամբ, նշելով, որ պատմական փաստերն աղճատելու համար դիվանագիտական առաքելություն իրականացնող անձանց հետ կանչելը սին քաղաքականություն է։ Իսկ նախկին դեսպանին իրականում հետ էին կանչել միայն, որովհետև նա բացահայտ հայտնել էր իր կարծիքը հայոց ցեղասպանության մասին։ Արամ Համբարյանի համոզմամբ սենատի լսումների ժամանակ պարզ կլինի, արդյոք Ջոն Հեֆերն էլ կդիմի բարախաղերի ցեղասպանության ճանաչումից խուսափելու համար, որպեսի չհակասի իր երկրի նախագահի քաղաքականությանը, ով արդեն 3 տարի շարունակ մոռանում է իր բոլոր խոստումների ու հայտարարությունների մասին։ Կայանե Ավետիսյան, Երկիրն այսօր։